Ջորջիան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Պարոն Շարմազանով, այսօր դուք ևս Ազատության հրապարակում եք։ Խնդրում եմ նշել պատճառները, թե ինչու եք եկել այս հանրահավաքին։ Պատճառը իմ համերաշխությունը եւ իմ սատարումը հայտնել հայ առաքելական եկեղեցուն, մեր քաղբանտարկյալներին, ազգային բարերար Սամվել Կարապետյանին, մեր սրբազաններին, մեր պատգամավոր գործընկերոջը եւ բոլոր քաղաքական բանտարկյալներին, որոնք այս ռեժիմի, կապիտուլյանտ ռեժիմի պատանդներն են։ Պարոն Շարմազանով, արդեն երրորդ սրբազանն է կալանավորվել եւ միևնույն ժամանակ Ադրբեջանը պարտադրում է, որ Հայաստանը փոփոխի իր սահմանադրությունը։ Ինչ կասեք այս մասով։ Մի բան ակնհայտ է, որ այսօրվա ռեժիմը կապիտուլյանտների հետևողական իրականացնում է Բաքվից հնչող հրահանգների կատարումը։ Ամիսներ առաջ Իլհամ Ալիևն էր ասել, օրեր առաջ Փաշազադեն, եւ նրանք գնում են հետևողականորեն երրորդ հանրապետության հիմքերը քանդելու ճանապարհով, կալանավորում են ազգային գործիչների, հոգեվորական գործիչների, դե ժողովուրդը պետք է իր օրինական իրավունքից օգտվի եւ իր անհնազանդությունը օրինական ցույց տա, որ համամիտ չէ այս հակահայկական օրակարգի հետ։